Գնանք ուղիղ Չիվագյուղ։ Ես ողջունում եմ բոլոր հավաքվածներին, սիրված մայրիկին, բայց ոչ։ Գտնվում ենք երեկոյան Չիվայում։ Ունեք շատ գեղեցիկ անակնկալ։ Ում կողմից կլինի անակնկալը, հա։ Եկել ենք անակնկալ անենք սիրված մայրիկին։ Տատի ներո կլես, դստեր կողմից։ Դեսերը տամ ձեզ։ Նարինե քույրիկի ծննդյան օրն է։ Չիկ, պաչիկ։ Եվ դուստրը որոշել է ուշադրություն այս տորթի միջոցով և իհարկե շնորհավորանք հասցնի մայրիկին։ Ընկերներ, մենք գտնվում ենք երեկոյան Չիվայում։ Այստեղ եկել ենք անակնկալ անենք սիրված մայրիկին դստեր կողմից, բայց անունը չճշտին Վարդան, անունը չեմ ճշտել, զանգենք Ամալիային ճշտենք անունը, թե չէ անհարմար բան է ստացվում, շատ եմ եկել իրանց տուն գնացել, բայց անունները չեմ հիշում, ինչ անեմ։ Այդպես է ստացվել, բարեկամս։ Да։ Տես մարդիկ մեզ նկատեցին երևի, հա, մի քիչ։ Լսի, մամայի անունը կասես, Նարինե պապային, Վրույր, Նարինե Վրույր, վերջ, լավ։ Ընկերներ, այսօր մեր Նարինե քույրիկի ծննդյան օրն է և դուստրը որոշել է այս տորթի միջոցով և իհարկե բազում նվերների միջոցով շնորհակալություն և շնորհավորանք հասցնի մայրիկին։ Մեր միջոցով մենք ենք եկել ու բերել ենք մեզ հետ։ Արդարա ժողովուրդ ջան, խաղացեք, կշահեք տելևիզոր։ Եթե դուք ունեք արժանի զավակ, նա ամեն մանրուքի մասին մտածում է և երբեմն մանրուքը դառնում է հեռուստացույցը։ Մեծուկ։ Մանրուքը դառնում է մեծունք։ Մեծունք։ Բա ուրա телефон, брат։ А, я уже нашёл։ Հա։ Հա, հիշում եմ։ Երբեմն մենք ստիպված ենք լինում հզոր ուժգին արգելակել, որի արդյունքում հնարավոր է հետևի սիզելնիկին եղածը թափի առաջի սիզելնիկին։ Այդ իսկ պատճառով մենք հիմա չէ, չի ընկե, Վարդան, չէր ընկե։ Հազար բարին։ Ինչպե՞ս եք։ Լավ, ախպերս, Այդ հավաքվել եք։ Հլսի, բա լավ եք արել դաշտը գնացել, բան արել, օգնի էլի մեզ։ Արդեն ջեբ չունես։ Ախպերս իմամ դու։ Ինչ է։ Էդի նվերներ ա։ Էս ծաղիկները վերջ, բայց հələ մի րոպե։ Մենք մի բան էլ ունենք։ Վարդան, որտեղ է մեր գմփիկները։ Ահա և գմփոն։ Հա, գնում ենք տոնական տրամադրություն հաղորդենք մեր Նարինե քույրիկին, տիկին Նարինեին, դստեր կողմից մեծ։ Լսի, արի, էսի դիր, դրեք ստե, ես կգամ կբերեմ։ Առաջացեք, ներսում են, գնացեք։ Ձախ ենք անում, թե ուղիղ։ Գնա ձախ։ Ձախ, հա։ Ես ողջունում եմ բոլոր հավաքվածներին։ Օրորոցում աչք եմ բացել, առաջին բառը մայր եմ ասել։ Աստվածամոր ջերմ ժպիտով, գրկել ես որդուդ ժպտացել։ Մայրական աղոթքներդ միշտ, որդու ճամփին լույս են վառել։ Ինչպե՞ս եք, լավ ա ձեր տրամադրությունը։ Շնորհավոր լինի ձեր ծննդյան օրը, ունեք շատ գեղեցիկ անակնկալ սիրառատ, սեր կա սրա մեջ, լիքը, շատ։ Եվ մի հատ հարցնեմ, հələ տենամ ճիշտ կասեք, ում կողմից կլինի անակնկալը, հա։ Ամալիա։ Ուրիշ տարբերակ չկա։ Հա։ Չկա ուրիշ տարբերակ։ Չէ, բան եմ կարող անի։ Չէ, չէ, ինքը մայրական սիրտը հեսա է, զգում ա։ Ամալյանը անակնկալ որոշել անի, ներողություն ա խնդրում, որ ներկա չի, բայց իրա ներկայությունը մենք ենք ապահովում։ Շնորհավոր լինի, նա շնորհակալ ա ձեզ, միշտ առողջ լինեք, լավ լինեք։ Էլ ծափեր տանք մի հատ, հա։ Տարիներն են կյանքդ մաշել, երգերով են վերքդ բուժել։ Դե սերը տամ ձեզ, Ամալիայի կողմից։ Շատ-շատ սիրում ա ձեզ, առողջ լինեք, ամենակարևորը։ Վրույրը, բա ինչ ես ինձ տալի։ Դե արի, արի, արի հələ, արի։ Մամ, ուզում եմ ես առաջ առաջվա պես օրոր ասես, քո անուշ ձայնով սրտիս հետ օրերով խոսես։ Թող քեզ ամուր, քեզ ամուր գրկեմ, սիրտը իմ կարոտից փրկեմ։ Ինձ համար հոսող արցունքներ։ Տատի ներող կլես, տատի։ Լավ, ներողություն։ Բայց էլի կա անակնկալ, պայթունից հետո պետք է նվեր բերենք, չէ՞։ Տատի, ես նվերը քո դուռն էլ ա գալու։ Այ դրա համար քեզ մի քիչ վախացրին։ Ինչ կնել։ Հինգամյակը հիշում ես։ Որտեղ մեկ է, էստե։ Քարի տակ։ Քարի տակ։ Հա, այն որ նստել էր չէր խոսում հետս, հա։ Հա, ո՞նց չեմ հիշում։ Դե ուրեմն այ տատի։ Էս հաջորդ նվեր էլի մամայի համար է, բայց շատը երևի քեզ դուր կգա։ Տեղ շետակ։ Մի րոպե։ Հաջորդ նվերն ենք տանում, հասցնենք տեղ։ Թե ինչ է հաջորդ նվերը, բոլորդ էլ գիտեք արդեն, մեր հետ եք դեմից։ Ուշադրություն, ուշադիր եք, ուշադիր եք, չէ՞ բոլորդ, հա։ Նվեր, նվեր ստուդիո։ Չգիտեմ ինչ ա մտածել մեր Ամալիան, բայց որոշել է այս նվերը ձեզ տա։ Վերցրեք, ձեր ձեռքով վերցրեք։ Smart հեռուստացույց է, էլի, տատի սրանով կարաս YouTube-ով բաներ դնես, նայես, հա։ Սիրածդ երգերը լսես։ Բայց մի րոպե։ Մտ պաչելի։ Ամուր գրկեմ, սիրտը իմ կարոտից փրկեմ։ Ինձ համար հոսող արցունքներն աչքերից։ Դու էլ նվեր ունես։ Էս էլ քո նվերն է։ Հələ բաց տես ինչ է։ Զգուշ չգցես, հա։ Հանկարծ ընես չլի գցես։ Հեռասոխ է։ Հələ չեմ խմել, որ։ Ուրախ զանգեր լսես, լավ վիդեոներ նկարես, տելևիզորով լավ հաղորդումներ նայեք, մեր հաղորդումները նայեք։ Վարդան, հələ տես մեր հաղորդումն է հիմա ստե եթում։ Ինչ ասում, ասում ա լայք եք, լավ։ Դե մենք գնում ենք, ձեզ բարձր տրամադրություն։ Ինչքան գանք ձեր օջախ, լավ առիթներով գանք։ Ձեզ լավ օր, չէ, ներող կլնեք, այսօր չեմ խմում։ Չէ, չէ, չէ։ Մի քիչ շառը կարծես թե շատացել է իմ կողքերը, դրա համար չեմ էլ խմի։ Դե լավ մնացեք, ձեզ լավ օր։ Ընկերներ, տեսաք ինչ ուրախություն տարածվեց հեռուստացույցով, հեռախոսով, պայթումներով, պաչիկներով։ Այո, եւ այս ամենը մեր հարազատ Չիվա գյուղում։ Հիմա փորձենք այս նեղլիկ արանքից դուրս պրծնել, ընկերներ, միասին իհարկե։ Պտտվում ենք, պտտույտներ ենք անում, ընկերներ։ Ահա, ստացվում է, կարծես թե մի քիչ երկար, բայց հաստատ ստացվում է։ Ահա։ Ես գնացի մեծ աղբեր վրույր։ Ջան։ Հա։ Էլ բաց չի։ Բաց չի, չէ՞ էլ։ Դե շնորհակալ եմ։ Տեսաք, հոգատար վերաբերմունք ստացանք եւ մեր մեքենայի դուռը փոքր ինչ բաց էր, փակվեց։ Այսինքն վտանգը կորավ, որ հանկարծ Վարդանը կարող է հետ ընկնի։ Կող ընկնի, մեքենայից ընկնի։ Ու Վարդանը էլ չի մոռանա դուռը մինչև վերջ փակել։ Ճիշտ է, առանց քո օգնության մի քիչ դժվար կլիներ, բայց անհնար ոչինչ չկա։ Ուղղակի ինչի համար այդպես ուժեղ խփիր, որ դուռը։ Ինչ դուռ։ Վարդան։ Բայց դե Վարդանին ինչ ասես, խեղճ տղան եկա հեռուստացույց էր վերցրել, հազիվ էլ լինի։ Դե գնացինք, ընկերներ։ Մենք չենք զլանա ձեզ բերել աշխարհի ամենամեծ նվերները, միայն թե ասեք, ասեք կբերենք։ Դե դե։